Հայրենակիցներ, մենք գլխավոր դատախազության շենքի մոտ ենք։ Մի մարմին, որ ինձ սկզբանե պարտավոր էր, պարտավոր ծառայել Հայաստանի Հանրապետությանը և իրենց երդմանը համապատասխան իրականացնել այն գործընթացները, որոնք վերաբերում էին պետական դավաճանին, հայրենիքին վնասարարություն տված անձին, հայրենիքը ագրեսիվ պատերազմի մեջ ներքաշելու բազմահազար զոհերի, վիրավորների, անտուն մնացած մարդկանց դժբախտության պատճառ հանդիսացող անձին և նրա խմբակին ձերբակալելու և կարևորելու ուղեկցություն տալու համար։ Այս մարմինը առայժմ անգործություն է դրսևորում։ Ավելին, բազմաթիվ հանցագործությունների վերաբերյալ հաղորդումները օրենքի կոպտագույն խախտումներով անտեսվում են։ Ուզում եմ հիշեցնել, որ այսօր, այս նույն ժամին, այ հենց հիմա, Ավան և նոր Մարաշի ընդհանուր իրավասության դատարանում հենվում է փաստաբանների բողոքը ընդդեմ գլխավոր դատախազության անգործության։ Փաստաբանները, որոնք 100-ից ավելի ներկայացրել են հանցագործության մասին հաղորդում, գլխավոր դատախազությունը ոչ ավել, ոչ պակաս, չեր կատարել իր պարտականությունը և պարզապես որպես մակուլատուրա նյութերն ուղարկել է ինչ-որ մի քրեական գործի հետ դիտարկելու, որը ոչ միայն օրենքի կոպտագույն խախտումն է այս սահմանադրական հիմնարար սկզբունքների, այլ նաև դատախազի տված երթմանը հակասող գործողությունն է։ Հետևաբար, դիմելով գլխավոր դատախազին, արժանապատիվ դատախազության աշխատակիցների, կատարեք սահմանադրական ձեր պարտականությունը, դուք ոչ թե կառավարության, ոչ թե նրա ղեկավարի պաշտոնը աթոռը զավթած անձի, այլ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազությունն է։ Հայ ժողովրդի իրավունքների պաշտպանության, հանցավորության դեմ պայքարի, իսկ դրա կենտրոնում պետության անվտանգության, հասարակության անվտանգության և հայ ժողովրդի կենսագործնեությանը երաշխավորումը խատարող հանցագործների ժամանակին բացահայտելու և նրանց պատասխանատվության առաջկան նեսնելու եզորությամբ։ Պարտավոր եք դա անել, պարտավոր եք ենթարկել դատի գլխավոր հանցագործին։ Դատել, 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 դատել։ Սիրելի հայրենակիցներ, դուք հիշում եք մենք դեկտեմբերի 22-ին այս հրապարակում հրավիրած հանրահավաքի ժամանակ այստեղ ներկա գտնվեցինք և դատախազին հանձնեցինք պետական դավաճանության մասին երկրորդ հաղորդումը, առաջինը ներկայացրել ենք այլևս նոյեմբերի 26-ին և ապա դեկտեմբերի 25-ին ներկայացվեց երրորդ հաղորդումը, արդեն իրավաբան գիտնականների կողմից, որտեղ հստակ, կոնկրետ, աներկբար ներկայացված էին պետական դավաճանության կոնկրետ փաստեր, որոնք պահանջում էին գլխավոր գերագույն դավաճան Նիկոլ Փաշինյանի անհապաղ ձերբակալությունը։ Բայց ինչ տեղի ունեցավ, պարոն գլխավոր դատախազը, չլսելով իր դասախոսներին, նրանց ծուցում ինչ է հետևելով, այդ նույն հաղորդումը ուղարկեց կծելու, ըստ էության այդ հաղորդման հետ որևէ առնչություն չունեցող քրեական գործին։ Ինչև է, հունվարին արդեն հանձնվեց շուրնուխը։ Եվ ես հենց այստեղ, հենց հիմա, ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, որ եթե դատախազությունը լսեր իրավաբան գիտնականների հորդորը, և կյանքի կոչեր հաղորդումը և դրա մեջ դրված հիմնական պահանջը հարուցել պետական դավաճանության հիմքով քրեական գործ և ձերբակալել Նիկոլ Փաշինյանին, այսօր շուրնուխը հանձնված չէր լինի։ Այո։ Հիմա, քանի որ մենք հիմա այստեղ ենք գտնվում և դատախազությունը զլանում է կատարել
օրենքով իրեն վերապահված գործառույթները հերվածել է իրավունքից և տեղափոխվել քաղաքական հարթություն և այս դատախազության համակարգում քրեական գործերը հարուցվում և քրեական գործերը կարճվում են բացառապես այսօրվա իշխանության քաղաքական նպատակահարմարությամբ մեր հայրենիքի փրկության շարժման իրավական հաստախումբը որոշել է, որ դատախազության փոխարեն մենք այդ գործը կվերցնենք մեզ վրա և կպատրաստենք ու կներկայացնենք գլխավոր դատախազին իր կողմից հատուկ հնչական ծառայության հատկապես կարևոր գործերով ավագ քննիչ Գարիկ Բեգոյանին կոնկրետ ցուցում հանձնարարական։ Մասնավորապես ես հիմա ընթերցեմ այդ ցուցումը։ Ելնելով վերոգրյալից, ես հաշվի առնելով այն հանգամանքը, որ Նիկոլ Փաշինյանը մնալով հզադության մեջ իր պաշտոնյական լիազորուշտեն օգտագործելով ողջամտորեն կարող է խոչընդոտել քրեական գործով նրիվ օբյեկտիվ և բազմակողմանի նախաքննության կատարմանը և ապօրինի ազդեցություն ունենան վարույթն իրականացնող մարմնի վրա, ղեկավարվելով քրեական դատավարության օրենսգրքի 53 հոդվածի 2-րդ մասի 6-րդ կետով հանձնարարում եմ անապահ ձերբակալել Նիկոլ Վովայի Փաշինյանին և օրենքով սահմանված ժամկետում նրան մեղադրանք առաջադրել քրեական օրենսգրքի 299 հոդվածի առաջին մասով։ Պահանջում եմ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազ Արթուր Դավթյան։ Այս ցուցումը, պարոն Դավթյան, մենք սարքել ենք փոխարեն, այստեղ աշխատել են իրավաբաններ, հիմքում ունենալով արդեն իսկ ներկայացված հաղորդումները հանցագործության մասին և Հայաստանում իրավական կարգի վերականգնման գերակա պահանջը։ Ես ձեզ համաստիացնում կրկին անգամ, որ եթե դուք գործեիք սահմանադրությամբ և օրենքներով ձեզ վերապահված լիազորությունների և գործառույթների դրույթում, ապա Նիկոլ Փաշինյանը և իր հանցավոր խումբը վաղուց արդեն գտնվելու են մեկուսարանում, նրանք իրավունք չունեին գտնվել այսօր կառավարության շենքում և հրահարել քաղաքացիական պատերազմ իր արդեմ հանելով ժողովրդի երկու խմբերին։ Ուրեմն ևս մեկ բան, հետագա բոլոր իրադարձությունների համար ամբողջ նաև որոշակի բնականություն է կրում նաև այս դատախազական համակարգը և հատուկ հնչական ծառայությունը, այնպես որ որպես բարեկամ, որպես ընկեր, որպես գործընկեր, կոլեգա, հորդորում ենք ձեզ այս ցուցումը ստորագրեք և անհապաղ ուղարկեք հատուկ հնչական ծառայություն, դա բխում է ձեր իսկ շահերից, գոնե հետո կարողանաք ձեր սերունդներին ցույց տալ, որ դուք ինչ-որ բան եք արել պետական դավաճանությունը իրավական գնահատական տալու համար։ Մենք դիմումը գրավոր կհանձնենք այսօր։